Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ինչպես է դիրքավորվել Թեհրանը Երևանի եւ Բաքվի հետ քաղաքական հարաբերություններում, քաղաքագետը Իրանից ասում է, թե Հայաստանի հետ հարաբերություններում Իրանը աջակցող է, աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանը։ Ադրբեջանի հետ Իրանը չեզոքացման քաղաքականություն է վարում, զսպում հնարավոր վտանգները Բաքվից։ Իրան եւ Ադրբեջանի հարաբերությունները միշտ Իրանի համար չեզոքացման եւ ազդեցությունը մեծացնելու համար են եղել, որովհետեւ Ադրբեջանը լայն համագործակցություն ունի Իրանի ողջամին ճշնամի Իսրայելի հետ եւ Իրանի ամենամեծ մերձակիցը տարածաշրջանում Թուրքիայի հետ։ Իրանը փորձում է իր ազդեցությունը մեծացնի Ադրբեջանում, որպեսզի կարողանա այդ հակառակորդների վտանգը եւ ազդեցությունը Ադրբեջանի վրա չեզոքացնի։ Դիվանագիտական ժեստ համար ենք դա։ Այո, միանշանակ, որովհետեւ ամենաշատ Իրանի քաղաքությունը Ադրբեջանին չեզոքացնել եւ գետրել Իրանի թեկնամիներին եւ մերձակիցների բայց Հայաստանի հետ ավելի ջերմ է, Հայաստանի հետ ավելի անկեղծ քաղաքությունը վարվում։ Հոսեյնին հիշեցնում է, որ մինչև Բաքու մեկնելը նախագահ Փեզեշքյանը ադրբեջանական լրատվամիջոցի հետ զրույցում պարզաբանեց, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանային տարածքային խնդիրները կարող են վերանալ այն դեպքում, եթե երկու երկրների հարաբերությունները կարգավորվեն հաշվի առնելով կողմերի իրավունքները։ Եվ ահա այս համապատկերում է թերևս, որ Իրանը փորձում է սեղմել Բաքվի ախորժակը, Իրանի տարածքով ապահովել Ադրբեջան-Նախիջևան կապը, որպեսզի Ադրբեջանը մոռանա չբարձրաձայնի Զանգեզուրի միջանցք կոչվածի հարցը։ Բաքվում Փեզեշքյանն ասաց, որ մենք ճանապարհ տալիս ենք, միջանցք միուզեք։ Այո, տարիներ շարունակ 2020 թվականից պատերազմից ժամանակ Իրանը բոլոր հնարավոր դիպլոմատական ջանքեր գործադրում, որպեսզի Ադրբեջանին զսպահի ագրեսիային Հայաստանի վրա եւ իրենց նկերդումները Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ չեզոքացնի եւ բարոն Փեզեշքյանի այս Ադրբեջանում եւ իր հայտարարությունները դրամահավար են, որ Իրանը ուզում է ճանապարհ, բարի լավ ճանապարհ դրամադրի Ադրբեջանին, որովհետեւ տարիներ շարունակ Ադրբեջանը Նախճավանին միացնող ճանապարհը Իրանի տարածքում էին եղել, բայց Իրանը փորձում է այդ ճանապարհին դրամադրելով չեզոքացնի իրենց նկերդումները Հայաստանի վերաբերյալ եւ Սյունիքի մարզում։ Իսկ համաձայնել է Ալիևը, Փեզեշքյանին հաջողվել է համոզել նրան մոռանալ Զանգեզուրի միջանցքը եւ կենտրոնանալ իրանական ճանապարհի վրա։ Քաղաքագետը Իրանից լավ գիտի, թե ինչ կա Ալիևի ատամի տակ։ Պարզ է Թուրքիայի եւ Ադրբեջանին շարունակ այդ նկերդումները կունենան, որովհետեւ դա Փանթուրքիզմի մեծ գաղափար է, որ մեծ թուրան սարքեն, մեծ թուրքական պետություն սարքեն, մինչև Չինաստան, դա մնում է ուժի մեջ իրանց նկերդումները, բայց Իրանը փորձում է ամեն դեպքում չեզոքացնի այս սպառնալիքները, որ կա, որովհետև դա ոչ միայն Հայաստանի վտանգում է, այլ Իրանի անվտանգությունը վտանգի տակ է։ Իրանը փորձում է բոլոր ճանապարհներով զերծ պահի Ադրբեջանին նման նկերդումներից եւ նման ագրեսիայից։ Ահա այս համատեքստում է, որ ըստ Թեհրանցի քաղաքագետի Իրանի նախագահ ադրբեջանական լրատվամիջոցին էլ ասել է. ճանապարհը պատրաստում ենք, որպեսզի Ադրբեջանի մեր սիրելի եղբայրներն ու քույրերը կարողանան Իրանի տարածքով հասնել Նախիջևան։ Փեզեշքյանի բառերն են. Իրանը ըստ Հոսեյնի մտահոգ է տարածաշրջանի զարգացումներով, ասում է Իրան-ԱՄՆ բանակցությունների ձախողվելու դեպքում հնարավոր է փորձեն ռազմական ճանապարհով Իրանի հետ խնդիրները լուծել։ Թեհրանում մտահոգ են, որ Անդրկովկասում էլ երկրորդ ճակատ կստեղծվի եւ Իրանի թուլանալու դեպքում Ադրբեջանն ու Թուրքիան փորձեն Զանգեզուրի միջանցք ասացին հասնել։ Շուրջ 600 հյուսիսկորեացի զինվոր զոհվել է Ռուսաստանի կողմից Ուկրաինայի դեմ կռվելիս, ասել է Հարավային Կորեայի օրենսդիր մարմնի անդամ Լի Սեոնգ Քվոնն ազգային հետախուզական ծառայության կողմից ճեպազրույցից հետո նա հավելել է, որ Հյուսիսային Կորեան Կուրսկում կորցրել է 4700 զինծառայող, այդ թվում շուրջ 600-ը զոհված։ Նա ասել է, որ այս տարվա սկզբից մոտ 2000 զինվոր, որոնք ներկայումս մեկուսացված են Փահինյանում, վերադարձվել են Հյուսիսային Կորեա։
Դոնալդ Թրամփից լրագրողները փորձել են պարզել, թե ում կցանկանար տեսնել կաթոլիկների հաջորդ քահանայապետի աթոռին։ Նախագահը կատակելով ասել է. կցանկանայի, որ ես պապը լինեի, դա կլիներ իմ թիվ 1 ընտրությունը, նշելով, որ իրականում որևէ նախընտրություն չունի։ Թրամփը հնդածս հիշատակել է Նյու Յորքի arczepiskopos կարդինալ Թիմոթի Դոլանի մասին եւ նկատել, որ Հռոմի պապի պաշտոնում ԱՄՆ-ից դեռ ոչ ոք չի եղել։ Հիշեցնենք, կաթոլիկ եկեղեցու հաջորդ քահանայապետին ընտրելու համար մայիսի 7-ին շուրջ 135 կաթոլիկ կարդինալներ սկսելու են կոնկլավ։ Համայնքային ոստիկանության աշտարակի բաժնի ծառայողները ստացել են տեղեկություն, որ փաստացի աշտարակ քաղաքում բնակվող 38-ամյա տղամարդը զբաղվում է ապօրինի թմրաշրջանառությամբ։ Տղամարդը հայտնաբերվել եւ ձերբակալվել է։ Նրա խոզարկությամբ հայտնաբերվել է մոխրացած հետքերով կաթուցիչ ու մարիխուանայի նմանվող զանգվածով փաթեթ, ըստ նրա փաթեթում թմրանյութ էր։ Արագածոտնի մարզային քննչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում զննվել է նրա բնակարանը։ Արդյունքում հայտնաբերվել է 190 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգված եւ մոխրացած հետքերով 2 կաթուցիչ։ 2020 թվականի հոկտեմբերին Հայաստանն արգելեց թուրքական ծագում ունեցող պատրաստի ապրանքների ներմուծումը։ Հայաստանի կողմից դա քաղաքական որոշում էր, քանի որ 44-օրյա պատերազմում Ադրբեջանից բացի Հայաստանի դեմ ռազմական գործողություններին ներգրավեց նաև Թուրքիան։ Դրանից 1 տարի անց միայն 2021-ին Հայաստանը որոշեց վերացնել թուրքական ապրանքների ներմուծման արգելքը դեպի Հայաստան, եւ առևտրով զբաղվող Հայաստանի գործարար համայնքը քաղաքացիները սկսեցին մեծ թափով Հայաստան ներկրել թուրքական ծագում ունեցող ապրանքներ։ Եթե 2021-ին Թուրքիայից Հայաստան է ներմուծվել $73 միլիոն ապրանք, ապա 2024-ին ցուցանիշը կարելի է ասել հնգապատկվել է, հասնելով մինչև $336 միլիոն։ Թուրքիայից Հայաստան հիմնականում ներկրվում է արտադրական հումք, ալյումինե ձողեր, տրիկոտաժե պաստառներ, սալիկներ փայտանյութից, թուրքական հագուստ, տեխնիկա, ավտովարելիք, շինարարական ապրանքներ, սնունդ, գործվածքներ, լվացող եւ մաքրող միջոցներ։ Տնտեսական ոլորտի ներկայացուցիչները փաստում են թուրքական ապրանքի մուտքը Հայաստան արգելելու համար պետք է զարգ տալ տեղական արդյունաբերությունը, եթե ոչ հզոր մասշտաբներով, ապա գոնե փոքր ձեռնարկություններով, թեթև արդյունաբերական ընկերություններով, այլապես թուրքական էժան երբեմն էլ անորակ ապրանքը կգրավի հայկական շուկան։ Թուրքական գյուղատնտեսությունը մասշտաբի էֆեկտով բավականին հզոր է, բանջարաբոստանային որոշակի կուլտուրաների առումով համաշխարհային շուկայի առաջատարներից է Թուրքիան հանդիսանում։ Մեր շուկան ինչքան թուրքական այդ ապրանքները կլանելու ունակություն ունի, կլանվում է, գալիս է մեր շուկա, գալիս է երրորդ երկրի միջոցով։ Այստեղ այլ է, որ ասենք մեր տնտեսության որոշակի հատվածները պետք է պաշտպանվեն։ Ասենք մասնավորապես գյուղատնտեսությունը պետք է պաշտպանվի։ Հետաքրքրականն այն է, որ Հայաստանից Թուրքիա $336.3 միլիոն առևտրաշրջանառության մեջ միայն 0.1%-ն է կազմում արտահանումը, որը $500 միլիոն էլ չի հասնում։ $500 միլիոն չի հասնում, տարի է եղել $1,000 արտահանում են ունեցել, դրանք որ ուղղակի կարելի ասել դա կոպիտ ասած հայկական արտադրանքը թուրքական շուկային չի հետաքրքրում։ Մենք ապրանք չունենք, նախ սահմանափակում գոյություն ունի, հայկական ապրանքների նկատմամբ էլ կարծես թե դեպի որոշակի էլեմենտները պարունակում են, բայց մեր ապրանքների նկատմամբ ընդհանրապես պահանջարկ չկա։ Ինչ պետք է արտադրենք, որ կարողանանք, ասենք, թուրքական շուկայում դա որպես պրոդուկտ ներկայացնել։ 2022-ին ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին ոսկու մեծ ծավալներով արտադրանքը Հայաստանից Թուրքիա եւս հասավ։ Վիճակագրական կոմիտեի տվյալներն են փաստում, որ այդ տարի Հայաստանից Թուրքիա արտահանման ամենաբարձր ցուցանիշը գրանցվել է $61 միլիոն։ Այդ ժամանակահատվածում Հայաստանից այդ երկիր վերաարտահանվում էր անմշակ ոսկի, թանկարժեք մետաղից պատրաստված իրեր։ Փոքրիկ բզեզանման միջատները լցվել են Արմավիրի մարզի Երասխահուն համայնքի ցանքատարածությունները։ Գյուղի բնակիչների համար անհայտ այդ միջատները գարունը դեռ չբացված հայտնվել էին հիմնականում սացիլավոր բուսատեսակների մեջ։ Սմբուկը, տակդեղը, լոլիկը դեռ չսացիլած միջատն ընկել է բույսերի մեջ ու արագ բազմանում է։ Բույսն է ուտում, դաժե սացիլը մինչև դաշտը սացիլելը, ինքը սացիլները, թաղածները ուտում է, տերևներով, բանով, պան, բատրջան, պամիդոր, բիբար, ինչ որ սացիլ կա, որ ժողովուրդը պիտի դնի, դե մարգերի մեջ ցանում են, հետո հանում տեղափոխում են դաշտ։ Ոնց որ այդ դաժե սացիլներ են, կանանչիներ կա, որ կանանչին է ուտում։ Շագանակագույն միջատներն ամբողջությամբ ոչնչացնում են նաև ճանապարհին հանդիպած մոլախոտերը, մտնում են մարդկանց տները։ Մենք ակադեմիա թաղամաս ունենք այդ 25 փողոցի վրա, 8-րդ փողոց 25 հանրակացանը,
Որտեղ մի քանի տասնյակ հեկտար մշակում են, հիմնականը տեղա։ Գյուղացի տարեցները նախկինում երբեք չեն տեսել նմանատիպ միջատներին, դրանք սկզբից թրթուր էին, սողում են դաշտերը, թևեր առնում ու տարածվում նաև հարևան համայնքների ցանքատարածություններ։ Դե կոնկրետ հենց բիսերի տեղ, մի տեղ տեխի եմիշի խաղարների են վնասվել, որ բնակիչները դժգոհում էին, բայց հիմնականում ինքը այն մոլախոտերի բանի ոչ տիտանի բույսերի վրա է ավելի։ Մարզպետարանից աշխատակիցներ են եկել համայնք միջատներին լաբորատոր փորձաքննության կենթարկեն պարզելու նրանց տեսակը, նաև թե ինչ բացասական ազդեցություն կարող են ունենալ այս միջատները շրջակա միջավայրի վրա, ըստ այդմ էլ կորոշեն պայքարի միջոցառումները, եթե վնասատու չլինեն, հնարավոր է համապատասխան միջոցառումներ չձեռնարկվեն։